Բարև ձեզ, Արամիդեն Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամիդեն Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղաբրահամյանը ցավակցական ուղերձացած է Ասադին և Դյուրզիներու առաջնորդին, Սուեդայի մեջ ահաբեկչության հետևանքով զոհվածներու գաբակցությամբ։ Արամիդեն Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական թեկնածուն։ Արամիդեն Հայաստանի և Թուրքիա տարածքին 8 օրվա ընթացքին գրանցված է 100 անդարային հրթե։ Նախագահ Թրամփը սպառնացած է բաժամիջոցներ գիրառելու Թուրքիոթեմ։ Ցեղասպանության վերապրածներու իրերը Իլինոյի ողջագիզման թանգարանի մեջ։ Վանի Փերթի ժայռափոր հատվածին Մենուայի արձանագրությունը հայտնաբերված է։ Մոսկվան ողջունել Լեռնային Ղարաբաղի հարցով Բաքվի և Երևանի միջև շփումները։ Սախարովա։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղաբրահամյանը ցավակցական ուղերձացած է Սուրիա նախագահ Բաշար ալ-Ասադին և Դյուրզիներու համայնքի առաջնորդին, Սուեդայի մեջ տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով ավելի քան 250 զոհվածներու գաբակցությամբ։ Արմեն Աղաբրահամյանը իր խորին վշտակցությունը գահիտնե գործընկերոջը հուլիսի 25-ին Իսլամական Պետության կողմէ իրականացված ահաբեկչական գործողության հետևանքով ավելի քան 250 զոհվածներու և երկրի գրած հսկայական վնասներու համար։ Նշենք, որ խոշոր բայթունը որոդացած է Դամասկոսեն 92 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սուեդա քաղաքի ծայրամասին։ Իսլամական պետության ահապեգիչները ուղեկցված են քաղաքի հարևանությամբ գտնվող բնակավայրերուն վրա զինյալներու հարձակումներով։ Մասիս Ներսիսյանը իր տեկնածությունը առաջադրած է Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեկնածուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեկնածուին գոմ է իրականացվող ստորահավաքը կգայանա հատուկ հաստատված ծևատուխտերու միջոցով։ Տեկնածուն պետք է ներգայացնե ինքնագենսակրություն, գործունեության համառոտ ծրագիր և իր վերաբադրաստման վկայականը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովը կգազմվի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը բարդաթիր է պատգամավորության տեկնածուին համար։ Տեկնածուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներգայացնի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արեմեդյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Հուլիսի 18-ին 26-ը Արեմեդյան Հայաստանի և Թուրքիա տարածքին գրանցված են 100-ը ավելի անդարային հրթեհներ։ Փրկված հրթեհներու հիմնական պատճառը մարդկային կորձոնն է։ Գյուղատնտեսության և անտառատնտեսության վարչության գայքին մեջ հրապարակված տվյալներուն համաձայն հուլիսի 18-ին 26-ը գրանցված են 100-ը ավելի հրթեհներ։ Համաձայն հրապարակման 8 օրվա գդրվածքով օրական կգրանցվի մոտավոր 12 հրթեհ։ Հրթեհները շատերը կփրկեն Անտալիայի, Մուղլայի, Իզմիրի, Մանիսայի, Սպարդայի շրջաններում մեջ։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը սպառնացած է բաժամիջոցներ գիրառելու Թուրքիոթեմ, եթե ազատ չարձակվի ամերիկացի կահանա Անդրու Բրանսոնը։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու փոխնախագահ Պենսը նույնպես հանդես եկած է նմանատիպ հայտարարությամբ։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու փոխնախագահի խոսքերով, եթե Թուրքիան միջոցներ չձեռնարկե Բրանսոնին ազատ արձակելու համար, Ամերիկյան Միացյալ Նահանգները լուրջ տնտեսական բաժամիջոցներ կգիրառի այդ երկրին թեմ։ Մենք ամեն ինչ պիտի ենենք, որ անվերադառնա Ամերիկյան Միացյալ Նահանգները, նշած է ան։ Թուրքիա արդակին գործոս նախարար Մևլութ Չավուշօղլուն, արձանագրելով Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահի հայտարարության Թվիտերյան իր միկրոբլոգին մեջ մասնավորապես գրած է. «Ոչ մեկը չի գրնար Թուրքիային թելադրել, թե ինչ ընե։ Չենք հանդուրժեր որևէ սպառնալիք. Օրենքի քերագայությունը բոլորի համար է»։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնի դարձած է, որ թուրքական թադարանը թույլատրած է ամերիկացի քահանային, որ նախնական խափանման միջոց ընդդրված կալանքը անգերեդունը։ Իլինո նահանգի ողջագիզման թանգարանին և գրթական կենտրոնին մեջ 19 հուլիսին բացումը կատարվեցավ փրկվածներու պատմություններ խորաքերով ցուցահանդեսին, ուր ներկայացված են նաև հայոց ցեղասպանության վերապրածներու անձնական իրերը։ Թանգարանի գայքին վրա կնշվի, որ ցուցահանդեսին ներկայացված են առավել քան անձնական իրեր, որոնք ցեղասպանությունները փրկվածներ իրենց հետ բերած են Միացյալ Նահանգներ։ Յուրաքանչյուր իր ներկայացված է հայտնի վավերագիր Ջիմ Լոմանսոնի լուսանկարներով և մագրակրված վերապրողին գամանոր ընտանիքի անդամներուն ցերակիրով։ Ներկայացված իրերուն մեջ կան բուբրիկ, ջամբրուկ, երդասարդ մոր մխուարարական քիրքը, հարսանեգան հրավիրադոմս և այլն։ Անոնք փրկված են վերապրածներու հետ աշխարհի տարբեր հատվածներու մեջ տեղի ունեցած ցեղասպանություններեն՝ ներարյալ, հայոց, հրյական, բոնսյո, կամբոդիո, իրաքի, ուանդայի, հարավային սուդանի և այլն։ Ստամբուլի համալսարանի դոկտոր պրոֆեսոր Էրկան Քոյնարի գլխավորությամբ 50 հոկանոց հանակիտական արշավախումբը բեղումներ գիրականացնեն Արեմեդյան Հայաստանի մեջ գտնվող Վանի Փերթի 3 տարբեր հատվածներուն։
Հնակետները բեղումներ գիրականացնեն վանի թակավորության ժամանակաշրջանի ամենամեծ ժայռապոր սրահին մեջ։ Արշավախումբի ղեկավարը նշած է, որ աշխատանքներու արդյունքին հայտնաբերված է մենուա թակավորի կառավարման շրջաններուն թակավորվող սեբակիր արձանագրություն։ Սեբակիր արձանագրության մեջ նշված է հետևյալը. Եթե ինչ-որ մեկը այստեղ են հերացնե անասուններուն կամ քողանա անոնց, կամ եթե ես եթե այս ամենը ես կարուցած եմ, թող որ խալթի, թեյշապա, շավինի, աստվածները զրգեն անոր լույսեն, կենթաթրվի թե տարածքը ծառայած է որպես ախոր։ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոստ նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարած է, որ Ռուսաստանը ողջունե Լեռնային Ղարաբաղի հարցով Բաքու և Երևանի միջև շփումները։ Մասնավորապես նշած է, Ռուսաստանն իր հաշիվ գուտա և խնդիրը հրաշալի կհասկնա։ Հագամարդության կարգավորման հարցով հանդիպումները դարբեր մակարդակներով տեղի կունենան։ Մենք կողջունենք Բաքու և Երևանի միջև որևէ հանդիպում, որո մասին կպայմանավորվին երկու կողմերը և կառուցողական գանձնի ըսած է ան։ Այսօրվա համար նախադասած ենք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք անբիդագից ստեղծագործությունը այդքի համույթի կատարմամբ։ Դեսալովական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։